Արցախի քաղաքականապես չճանաչված լինելը չի զրկում արցախցիներին մշակույթի իրավունքից։ Հայկական կողմը գործ ունի մշակութային ժառանգության լուրջ կորստի և ավտորիտար տերության հետ, որը նման խնդիրներն այդքան էլ հաշվի չի առնում, ասում է հնագետ պատմական գիտությունների դոկտոր Համլետ Պետրոսյանը։ Այդ ամբողջ ժառանգությունը պատկանում է Արցախի ժողովրդին, և Արցախի ժողովուրդը միայն իրավունք ունի որոշել, ինչպես տնօրինել այդ ժառանգությունը։ Ես հետազոտող եմ, երբեք չեմ եղել որևէ վարչական մարմնի մեջ, բայց երբ որ ես տեսել եմ, որ պատերազմը սկսվել է և Տիգրանակերտին վտանգ է սպառնում, ես մեր թիմի տղաներով ինքս եմ գնացել Արցախ, ես ինքս եմ գնացել Տիգրանակերտ, երբ ինձ ասում են, այսինքն այն կազմակերպվածությունը, որ իրականում գոյություն չուներ, այն վերաբերմունքը մեր մշակութային ժառանգության հանդեպ նախկին իշխանությունների կողմից, որ բավարարվում էր ավելի քաղաքական ցուցադրական բաներով, քան իրական գործունեությամբ, դա մենակ մշակույթին չէր վերաբերում։ Մշակութային ժառանգության պահպանությունը հակամարտության գոտում կախված է այդ ժառանգության վերագրյալ ինքնության հետ։ Արցախա-ադրբեջանական պատերազմից հետո կարևորագույն հարցերից է Արցախի մշակութային ժառանգության պահպանում։ Ֆրանսիայի ժառանգության ազգային ինստիտուտի նախաձեռնությամբ օրեր առաջ կայացավ մշակութային ժառանգության պահպանությունը հարավային Կովկասում միջազգային գիտաժողովը, բազմաթիվ հայտնի մասնակիցների հետ մասնակցում էին նաև 8 հայ և 5 ադրբեջանցի։ Ադրբեջանցիների բոլոր ելույթները նույնն էին։ Այս հուշարձանը մենք գրանցել ենք, այս հուշարձանը հայերը ոչնչացրել են, այս հուշարձանը մենք գրանցել ենք, այս հուշարձանը հայերը ոչնչացրել են, և այնտեղ անհամեստություն չլինի ասելու, այնտեղ երևի միակ հետազոտողը, որը անմիջապես այդ հուշարձաններով զբաղվում է, դա ես էի, և ես իմ զեկուցումը ներկայացրի 3 բաժիններից, ընդ որում ցույց տալով մինչև կոնֆլիկտը, մինչև 88 թվականը, թե Ադրբեջանը ինչպես էր հայկական հուշարձանները ֆիզիկապես ոչնչացնում, երբ դրա համար որևէ, այսինքն մի կողմից զուգահեռ ստեղծում էր աղվանական, այսպես կոչված տեսությունը, որ այդ հուշարձանները աղվանական են, բայց մյուս դեպքում ասենք ինչքան կարելի է ոչնչացնել, ասենք բանը ծարի, չգիտեմ, այնտեղ ճրաղի բանի, քարվաճարի 60-70-ական թվականներին կառուցված դպրոցները կառուցված են հայկական եկեղեցիների քարերով, քարերը կտրտել են, շարել են, արցանագրություն դո սվաղել են, մենք այդ բոլորը նկարել, եւ ես այդ ամենը ես ներկայացնում եմ, նույնը ասում եմ, բանում կռիվ չի եղել Նախիջևանում։ Երկրորդ բաժինը, որը ինձ կարծում եմ բոլորին շատ հետաքրեց, հատուկ նվիրել էի մահմեդական հուշարձաններին Արցախի Հանրապետության տարածքում։ Այդ հուշարձանների 99%-ը տեղադրված են Լեռնային Ղարաբաղի նախկին մարզի տարածքից դուրս տափաստանային տարածքներում։ Եվ վերջապես երրորդ բաժինը նվիրված էր Տիգրանակերտին։ Ասեմ, եթե հիմա Տիգրանակերտը ակնհայտ բազմեթնիկ քաղաք է եղել, բազմակոնֆեսիոնալ քաղաք, բայց ինքը ակնհայտ հայկական քաղաք է եղել։ Հիմա Տիգրանակերտի ճակատագիրը կախված է ոչ թե այն ամբողջ մշակութային հարստությունից, որ մենք հայտնաբերել ենք, այլ նրանից, թե Ադրբեջանի պաշտոնական բանը պրոպագանդան այդ հուշարձանը ինչպես կկոչի։ Նույնիսկ միջազգային հարթակներում ադրբեջանական կողմն առանց այլևայլությունների հայերին ներկայացնում է որպես մշակութային ժառանգություն ու պատմություն չունեցող։ Նրանց կողմից մշակութային ժառանգության ավերումները, բնաջնջումը, ցուցադրական պղծումը հատուկ պլանավորած քարոշչական արշավ է, առաջնային նպատակը հայերի վրա մշակութային ու հոգեկան ճնշում գործադրելն է։ Զեկուցումներից մեկը կոչվում է ադրբեջանական Շուշի քաղաքը։ Ես կազմակերպիչներին 2 օր առաջ նամակ գրեցի, ասացի, որ դա ակադեմիական բարեվարքության խախտում է, Շուշին ադրբեջանական քաղաք չի, բայց ինձ այսպես մենք նորից խոսեցինք, բացատրեցին, որ գիտեք ինչ վիճակ է այնպիսին, որ մի կերպ են ադրբեջանցիներին համոզել, թշնամիներին մի կերպ են համոզել, որ հանդիպեն զոհերի հետ։ Համլետ Պետրոսյանի խոսքով դժնամուն պատասխանելու համար նախ եւ առաջ պիտի հասկանալ նրա նպատակը, գործելակերպն ու իրագործման մեխանիզմները։ Ըստ հնագետի անհրաժեշտ է ավելի ճկուն, հաշվարկված եւ արդյունավետ մոտեցում ցուցաբերել։ Երբ որ ամեն ինչ համարյա ձեռքից գնում է, կործանվում է, երբ որ թշնամին այսքան մեծ վնասներ է մեզ հասցրել, մենք իրավունք չունենք թշնամու առաջ մերկանալու։ Ես միշտ ասում եմ, հին օրինակները շատ են, դրանք կարելի է հետազոտել խաղաղ պայմաններում, բայց
Հայ ճարտարապետական գերդաստանների ամբողջ մատուցած ծառայությունը Օսմանյան կայսրությունում երբեք չկանխեց ցեղասպանությունը։ Խնդիր ունեն հասկանալու, որ ըստ էության խոսք է գնում մշակութային ժառանգությունը ագրեսորի կողմից բարբարոսաբար ուրեմն ոչնչացնելու մասին։